Ամուսնարի հետ կապված Նիկոլ Փաշինյանը երկու անգամ ակնարկել է, որ այն հնարավոր է շահագործվի մեկը առաջին ԵՄ-ի հետ հարցազրույցում, մեկն էլ դրանից առաջ կառավարության նիստի ժամանակ։ Հիմա մենք ինչ ենք վերնարցում, պարոն նախարար։ Վերջնական որոշումը, այսպես ասեմ, այս պահի դրությամբ, որը որոշում, որպես այդպիսին ֆիքսված չէ։ Ես ինքս, ինչպես եւ նախկինում եմ ասել, մեծապես հենվելու եմ քրեական գործի վարյութով բացված, բացահայտված հնարավոր ապօրինությունների, առերևույթ իրավախախտումների, որի հիմամբ էլ կպայմանավորեմ իմ հետագա պաշտոնական գործիքակազմերի իրացումը, շմագի հետ կապված կամ մնացած թույլտվությունների։ Այս պայդրությամբ, քանի դեռ քրեական գործը հանգուցալուծված չէ եւ օբյեկտիվ այն իրականությունը, որին սպասում ենք բոլորս, դեռևս հանրահասված չէ, ես չեմ կարող այդ առումով մեկնաբանություններ անել, բայց ես կարող եմ ձեզ երաշխավորել, եթե քննչական կոմիտեի վարյութում գտնվող քրեական գործը վերհանա այնպիսի փաստեր, որոնք կասկածի տակ կդնեն շմագը, կասկածի տակ կդնեն մինչ այս տրամադրած վտանգավոր թափորերի տեղադրման թույլտվությունները, կասկածի տակ կդնեն ժրոկտագործման թույլտվությունները Լիդիան Արմենի, ապա ես ինքս իմ լիազորություններով ամենախիստ հակադարձումը կանեմ։ Բայց եթե իրավական երկրում որևէ նման օբյեկտիվ իրականություն իհայտ չգա, շրջակա միջավայրի նախարարը որևէ մանդատ չունի միջամտելու այդ գործընթացին, քանի որ տնտեսվարող այս պահին տնօրինում է բոլոր այն թույլտվությունները, այն լիցենզիաները եւ շմագի դրական փորձակնության եզրակացությունը, որ իրեն թույլ կտա շահագործելու Լեռնատաս։ Դեռ մայթ հարցին պատասխանը պետք է սպասենք քրեական գործի հանգուցալուծմանը։ Պարոն Պետրոսյան, ապստեն 3 տարի է չի հաջողվում ձեր իշխանությանը այդ մի հարցը լուծել եւ ոչ միայն այդ մի հարցը, բայց ձեր տիրկոնգը ձեր ոլորտի վերա։ Մեր իշխանությունը 3 տարի չկա, որ մեր իշխանությունը գործում է մեր հանրապետությունում։